Տիգրան Արզաքանցյանին մեղադրանք է առաջադրվել։ Ալյանս կուսակցության բարձրագույն խորհրդի նախագահ Տիգրան Արզաքանցյանին մեղադրանք է առաջադրվել կեղծ փաստաթղթեր օգտագործելու համար։ Այդ մասին տեղեկանում ենք Data-Lex դատական տեղեկատվական համակարգից։ Ըստ առաջադրված մեղադրանքի, Տիգրան Արզաքանցյանը 2021 թվականի մայիսի 25-ին Դավթաշեն վարչական շրջանում գտնվող ՀՀ ՈՍ-ը անձնագրային և վիզաների վարչությունը ներկայացրել իրավունք վերապահող կեղծ փաստաթուղթ հանդիսացող թիվ 00905 տեղեկանքն այն մասին, որ ինքը Մոսկվայի տեղեկատվական տեխնոլոգիական համալսարան Մոսկվայի ճարտարապետաշինարարական ինստիտուտում ուսումնառել է 24.02.2018 թվականից մինչև 14.06.2019 թվականն ընկած ժամանակահատվածում, այդ կերպ օգտագործելով կեղծ փաստաթուղթ։ Նրան մեղադրանք առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 325-րդ հոդվացի առաջին մասի հատկանիշներով՝ փաստաթղթեր, դրոշներ, կնիքներ, ձևաթղթեր, տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշների կեղծելը, իրացնելը կամ օգտագործելը Տիգրան Արզաքանցյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Գործն ուղարկվել է դատարան և վարույթ ընդունվել։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակել է հայ գերիների գործով դատավճիռներն և Ադրբեջանին մեղավոր ճանաչել։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակել է Ադրբեջանի կողմից խոշտանգված Չինարի գյուղի բնակիչ Կարեն Պետրոսյանի և Վերին Կարմիր աղբյուր գյուղի բնակիչ Մամիկոն Խոջոյանի գործով վճիռները։ Այս մասին տեղեկանում ենք դատարանի պաշտոնական կայքից։ Դատարանը բավարարել է հայկական կողմի հայցերն և Ադրբեջանին մեղավոր է ճանաչել։ Մասնավորապես, վճռում նշվում է, որ Ադրբեջանը խախտել է հայ գերիների կյանքի, խոշտանգումներից, խտրականությունից զերծ մնալու, ազատության անձնական անձեռնմխելիության իրավունքները։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Ադրբեջանին պարտավորեցրել է 3 ամսվա ընթացքում 40,000 եվրո վճարել 2 գործերով։ Նշենք, որ Կարեն Պետրոսյանը 2014 թվականին մոլորվել էր հատել հայ-ադրբեջանական սահմանն ու հայտնվել ադրբեջանական գյուղում։ Ադրբեջանի իշխանությունները նրան ձերբակալել էին, իսկ հետո հայտարարել, թե նա մահացել է սրտի կաթվածից։ Մամիկոն Խոջոյանը գերեվարվել էր 2014 թվականին, ապա ամիսներ անց վերադարձվել Հայաստանին, իսկ որոշ ժամանակ անց մահացել։ Գյումրու ծննդատանը երեխա է մահացել, հայրը այրել է ծննդատան նախասրահը։ Գյումրի ծննդատանը երեխա է մահացել, ըստ նախաքննական մարմնի Արմեն Մարդոյանը գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ, միայնակ գնացել է Գյումրի քաղաքի Կոշտոյան փողոցի 3-րդ հասցեում գտնվող Գյումրու ծննդատուն ՓԲ ընկերություն և իր հանգուցյալ երեխայի թթվածնային ակվարիումը համբուրելու պատրվակով ներս մտնելով հիշալ ընկերության վարչական շենքի ընդունարան դիտավորությամբ կոպիտ կերպով խախտելով հասարակական կարգը և բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության այնտեղ գտնվող քաղաքացիների և բուժաշխատողների նկատմամբ սեփական անձի առավելություն ընդգծելու, ինչպես նաև հասարակության կողմից համընդհանուր ճանաչում ստացած բարոյականության նորմերին հակադրվելու մոլուցքով մղված, շուրջ 30 րոպե տևողությամբ տվել է անհասցե և իր հանգուցյալ դստեր ծնունդն ընդունած բժշկի հասցեին ուղված սեռական բնույթի հայհոյանքներ, սպառնացել կրկին վերադառնալ և նռնակով բենզինով այրել Գյումրու ծննդատուն ՓԲ վարչական շենքը։ Արմլուր կետեմին հասած տեղեկություններով Արմեն Մարդոյանի խուլիգանական գործողությունների արդյունքում շուրջ 30 րոպե տևողությամբ խանգարվել է Գյումրու ծննդատան ՓԲ ընկերության բնականոն աշխատանքները, որից հետո վերջինը բուժաշխատողների միջամտության արդյունքում հեռացվել է Գյումրու ծննդատուն ՓԲ ընկերության վարչական շենքից։ Այսպիսով Արմեն Տիգրանի Մարդոյանը մեղադրվում է ՀՀ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվացի առաջին մասով նախատեսված հանրության համար վտանգավոր արարքը մեղավորությամբ կատարելու համար։ Վերոգրյալից բացի Արմեն Տիգրանի Մարդոյանը Գյումրու ծննդատուն ՓԲ ընկերությանը պատկանող զգալի չափերի գույքը հրկիզման եղանակով վնասելու դիտավորությամբ նույն օրը ժամը 02:00-ի սահմաններում միայնակ գնացել է Գյումրի քաղաքի Կոշտոյան փողոցի 3 հասցեում գտնվող Գյումրու ծննդատուն ՓԲ ընկերություն կրկին իր հանգուցյալ երեխայի թթվածնային ակվարիումը համբուրելու պատրվակն օգտագործելով ներս է մտել հիշալ ընկերության վարչական շենքի ընդունարան դիտավորությամբ կոպիտ կերպով խախտելով հասարակական կարգը և բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության և բուժաշխատողների նկատմամբ սեփական անձի առավելությունն ընդգծելու, ինչպես նաև հասարակության կողմից համընդհանուր ճանաչում ստացած բարոյականության նորմերին հակադրվելու մոլուցքով մղված, շուրջ 20 րոպե տևողությամբ անհասցե և իր հանգուցյալ դստեր ծնունդն ընդունած բժշկի հասցեին տվել է սեռական բնույթի հայհոյանքներ, իր մոտ եղած պլաստմասե տարայով դյուրավար հեղուկ հանդիսացող
հյուսացող բենզինը լցրել է ծննդատան նախասրահին հարող Միջանցքի սալիկապատ հատակին և լուցկիով այրել է, ինչի արդյունքում առաջացած հրդեհից և ծխից վնասվել են սալիկապատ հատակը, դրան հարակից պատի և առաստաղի հատվածները, ընկերությանը պատկանող զգալի չափի 221,100 դրամի վնաս, ապա Մարդոյանը շարունակելով իր խուլիգանական արարքը ոտքով հարվածել է ընդունարանում դրված գրասեղանին վնասել այն պատճառելով ևս 10,000 դրամի վնաս։ Արմեն Տիգրանի Մարդոյանի խուլիգանական գործողությունների արդյունքում շուրջ 20 րոպե տևողությամբ խանգարվել է Գյումրու ծննդատուն ՓԲ ընկերության բնականոն աշխատանքը և ընկերությանը պատճառվել է ընդհանուր զգալի չափերի 231,100 դրամի գույքային վնաս։ Այսպիսով Արմեն Տիգրանի Մարդոյանը մեղադրվում է ՀՀ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի առաջին մասով և ՀՀ քրեական օրենսգրքի 185-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին կետով նախատեսված հանրության համար վտանգավոր արարքը մեղավորությամբ կատարելու համար։ Շնորհակալություն, մեծարգով պատգամավորներ, բարև ձեզ, և ես տվյալ նիստի ընթացքում կփորձեմ ներկայացնեմ արտգործնախարարության գծով այն անելիքը, որը ակնկալվում է 22 թվականին։ Իհարկե, դա ամբողջովին հիմնված է կառավարության կողմից ընդունված ծրագրերին և միտված է ապահովել այն շարունակականությունը, որը իրականացվում է ներկայումս։ Նախ և առաջ կուզենայի ասել, որ Եվրասիական տարածաշրջանի հատվածը դիտարկելիս, ինչպես և մնացած բոլոր հատվածները, պետք է խոսքը տանենք և երկկողմ ձևաչափում համագործակցության և բազմակողմ համագործակցության տվյալ տարածաշրջանի կտրվածքով, նախ և առաջ խոսել Եվրասիական տնտեսական միության, հավաքական անվտանգության, պայմանագրի մասին կազմակերպության և ԱՊՀ կառույցի վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է երկկողմ հարաբերություններին, ապա պետք է նշեմ, որ ինչպես և բազմաթիվ այլ երկրների պարագայում 22 թվականին լրանալու է Հայաստանի և Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, ինչպես նաև հայ-ռուսական այսպես կոչված ՄԱԻ պայմանագրի բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին պայմանագրի ստորագրման 25-ամյակը։ Այս կապակցությամբ ներկայումս մեր ռուսաստանյան գործընկերների հետ համաձայնեցվում է գտնվում նշված հոբելյանական ամսաթվերին ելված միջոցառումների ցանկը, որում ընդգրկված են երկկողմ բարձրաստիճան, բարձր և այլ մակարդակների փոխայցեր, միջկառավարական, ինչպես նաև միջխորհրդարանական հանձնաժողովների հոբելյանական նիստերի գումարումը, հայ-ռուսաստանյան հարաբերությունների նվիրված համաժողովների անցկացում մի շարք մշակութային միջոցառումներ։ Ընթացիկ տարում 2021 թվականին ակտիվացել է, չնայած համավարակի սահմանափակումներին, ակտիվացել է նաև հայ-ռուսական երկկողմ դաշնակցային հարաբերությունները, թե երկկողմ, թե բազմակողմ հարթակներում։ Կայացել են վարչապետի և Ռուսաստանի դաշնության նախագահի 4 հանդիպում, տասնյակից ավել հեռախոսազրույցներ։ Արտգործնախարարների մակարդակով կայացել է 5 հանդիպում և տասնյակից ավել նույնպես հեռախոսազրույցներ։ 22 թվականին անկալվում են Բաստրաչյան և բարձր այցերի հաճախականության ավելացում։